para. Քյուղի դնդեսություն ի՞նչ էր։ Ժողովուրդ ինչով գաբրի։ Ինչով ընդհանրապես երկաթագործային դրամարտիկա։ Այն դուն քյուղին մեջ այդ կործը չէին ներ։ Անոնք երթային ուրիշ թուրսի հերուկ քյուղեր։ Որ անդերները որ ծորենի փանի հանելի կատ կոնտան գոտերը գազական կորս կնեի ան պեցամիս կերտային վեցամիս կուկային ծմերը տունը հանքի էր իրենց ապրուստը գպերեին հա ծեր հայրը ինչի կորց գներ հայրս այո ինչ կորց գներ գդավ գկոր գդավ գկորձեր եւ շատ կոր մի ուր գսենակ պամպագե գդավ էր Գործեր կանք ասորներու այախոս ասորներու վաճառականներու գդար զախել գդավը մինագին քչեր գործեր ռուշներալ գդար աբրանքնալ գդար գործեին հոր գսեին ադո What kind of business did your father have in Bullies? He tried good again clothing but dry goods business. Dry goods? Business. Dry goods. But unfortunately, in a big city, it was not easy to be successful. So he had oriental pastry shop started. It was on sale, so he grabbed it and made a big success.